Ողջույն սիրելի ընկերներ, ողջույն բոլորին։ Քանի որ շուտով սեպտեմբերի 1-ն է, մենք մի փոքր խառնենք, պատրաստում ենք ինչպես բոլոր ծնողները փոքրիկներին տանում են, որպեսզի հագուստներ գնեն։ Մենք էլ այսօր շոփինգ ենք անում, եկել ենք գնումներ կատարենք երեխաների համար։ Բարև բոլորին։ Այսօր եկել ենք խանութներով մի փոքր շրջենք երեխաների համար գնումներ անենք, գնումներն անեն վերջացնեմ, քանի որ խանութներում շատ անհարմար է, չեմ կարող նկարահանել, տուն գնանք ցույց կտամ ինչ եմ գնել փոքրիկների համար։ Չէ՞ տղաներ։ Այո։ Հուսով ենք, որ լավ կսովորեն, տարին լավ կմեկնարկվի, լավ կսովորի Էրիկը եւ Հայկը, հա՞, Հայկ, խոստանում եք։ Այո։ Էր խոստանում ես։ Էրիկին ասել եմ, եթե լավ չսովորես, նշանակում է ինչ գնել ենք քո համար, տանելու ենք նորից հետ տանք խանութին։ Քանի որ ինչա։ Ծույլիկների համար շորեր չեն գնում, գրենական պիտույկներ չեն գնում, չէ՞։ Որոշել ենք մի փոքր հագուստներ գնենք, ճիշտն ասած շատ չեմ գնելու, մի քանի հա, տեսնենք ինչ կգնենք, այնուհետև նաև գրենական պիտույկներ կվերցնենք, առաջին անհրաժեշտ պարագաները, հետագայում չգիտեմ ինչ կցանկանան դպրոցում, ուսուցչուհիները ինչ կցանկանան, ըստ այդմ կգնենք մնացածը։ Անպայման սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնենք մեր նոր վիդեոները եւ մեկնաբանություններ գրեք։ Եվ չմոռանաք բաժանորդագրվեք մեր ալիքին։ Ահա, եթե ձեզ դուր գան նման տեսանյութերը, գնումները այսուհետ կնկարահանենք նման տեսանյութեր։ Տուն հասնելուն պես ցույց կտամ ինչ են գնել երեխաների համար։ Դե ինչ, մնացեք մեզ հետ, իսկ մենք գնացինք։ Ահա սիրելիներս, արդեն տուն ենք եկել, ինչպես խոստացել էի, որ տուն գալուց ցույց կտամ, երբ տուն վերադառնանք ցույց կտամ իմ գնումները, ինչ եմ գնել փոքրիկների համար, երեխաների համար, ասեմ, որ ես ինքս չեմ սիրում գնումների գնալ, քանի որ շոկ է հատկապես այս եղանակին, բայց ինչ արած, պետք է գնալ, շատ բաներ չեմ գնել, հիմնական անհրաժեշտ պարագաները, որը երեխաներին առաջին հերթին անհրաժեշտ է։ Հիմա որտեղից սկսենք։ Վերեք երևի սկզբնական շորերը ցույց տամ, ինչ շորեր են գնել, այնուհետև նոր գրենական պիտույկները ցույց տամ։ Ինչ կալիս փոքրացում եք, չգիտեմ էլ որի մեջ ինչ հիմա հերթով բացենք ցույց տամ, տաբատներ են գնել Էրիկին ու Հայկին, ինձից տաբատներ շատ լավն են։ Միանման եմ գնել, քանի որ ես սիրում եմ, միշտ տղաներին միանման եմ հագցնում, շատ բաներ իրար նման գեղեցիկ գնում եմ, սև չեմ գնել, գիտեք, դպրոցում սև ու սպիտակ էին առաջ հագնում, հիմա քանի որ այնքան էլ չեմ պարտադրում, թեպետ իրենք ունեն սև ու սպիտակ, սկզբնական շրջանում կհագնեն սև ու սպիտակ տաբատները իրենց, հետո նոր կհագնեն ջինսե տաբատները, քանի որ դեմը աշուն է, միանգամից Այսպես շատ գեղեցիկ է, չգիտեմ, երևում է թե ոչ։ Ահա, սա տաբատները իրար նման, դնենք մի կողմ, չգիտեմ ինչ է երևում։ Հա, սա Էրիկին են գնել, սպիտակ շապիկա, վերնաշապիկ չեմ գնել, ընտրում եմ այսպես թեթև մայկաներ, կարճաթև ենք ընտրել, քանի որ երկարաթև իրենք արդեն ունեն, վերցրել եմ կարճաթևը, քանի որ 1-2 շաբաթը շոկ է, երկարաթևով ինձ թվում է շատ շոկ է լինում, թեթև մայկաներ ենք վերցրել, Nike, հա, Էրիկը նա ինչ տեսավ Nike խանութներում, ես սա եմ ուզում, հա, ջինսի հետ էլ իրանք շատ ջինսե տաբատների հետ նույնպես շատ գեղեցիկ է։ Սպասի, տեսնենք։ Հիմա ցույց տալուց հետո նաև կհագնեմ, որպեսզի ավելի գեղեցիկ երևա։ Ահա, երկարաթև, չէ, սա Հայկին ենք վերցրել։ Կարճատև։ Հա,
ենք վերցրել գեղեցիկ սպիտակ վերնաշապիկ կրկին շատ սիրուն։ Ահա, ինչ ենք վերցրել։ Վերցրել եմ նաև երկարաթև այսպիսի գեղեցիկ շապիկներ։ Ես արդեն մոտ 1-2 տարի է վերնաշապիկ չեմ վերցնում, որովհետև վերնաշապիկը հարմար չի։ Սա ավելի հարմար է։ Տեսեք, նույնն ենք ընտրել էլի։ Էրիկին ու Հայկին, հա, Հայկ։ Հա։ Երկարաթև շապիկները կրկին նույնն ենք վերցրել։ Իրար նման։ Հուսով ենք լավ կսովորեն, Էրիկին ասել եմ, եթե հանկարծ լավ չսովորեք, բոլոր շորերը հետ ենք տանելու տանք խանութների։ Նասկիներ եմ վերցրել Էրիկին ու Հայկին։ Ինչ ենք վերցրել, ինչ է Հայկ։ Մտքից մեջ ասեցի մնում էր նասկինել նայկալներ։ Նասկին չէ, ինչ է։ Նայկի։ Կոշիկներից, այս ճողճողոցները։ Կոշիկներից վերցրել ենք սովորական կոշիկներ չենք վերցրել, վերցրել ենք սպորտային կոշիկներ, քանի որ սպորտայինն էլ շատ հարմար է, հիմա բոլորն են հագնում սպորտային կոշիկներ, թե մեծերը, թե փոքրերը։ Սա Էրիկին ենք վերցրել։ Նայք, որ մենք կոշիկով նայք ենք վերցրել, մի հատ շով ենք նայք վերցրել։ Էրիկը սիրում է, սաղ միանման, գեղեցիկ։ Դե Էրիկը մոդնի տղա է, պետքա բոլորը միանման լինի, շատ սիրում է։ Հեսա սպասենք մի հատ լավ բան կբերեմ։ Սիրուն է։ Օրինակ սրա մեծերը լիներ, ես էլ շատ սիրով կհագնեի, շատ սիրուն է։ Էրիկինը սև էինք վերցրել, Հայկին էլ էինք ցանկանում, որ ամբողջովին սև լիներ, բայց ամբողջովին սևը իր հաթե չեղավ։ Հայկին սենց ենք վերցրել, մեջը դեղին, կար կարմիրը, ինձ կարմիրը դուր եկավ, բայց վրան կապույտ էր, Հայկը չհավանեց, ասեց, որ սա սիրուն է, թող ամեն տարի կարմիր ունեմ, սև ունեմ, թող մի տարի էլ դեղին լինի, այս անգամ այս դեղիններն ենք վերցրել։ Շատ որակյալ են, ասեմ անցած տարի սրանից գնել էինք Էրիկին ու ամբողջ տարին հագավ ոչինչ, ընդհանրապես ոչինչ չեղավ այդ սպորտային կոշիկներին, միայն փոքրացել է, դրա համար կրկին նորից նույնից մի փոքր դիզայնը ուրիշ, նորը գնել ենք երկուսին։ Էրիկինը սևի ու սպիտակի համադրությամբ է, իսկ Հայկինը դեղինի և սևի համադրությամբ։ Շատ սիրուն է սև ու սպիտակը, ես վերցրել եսի, ակոյնը բանը, եթե որ դուր կամ իրական սևը, արդեն իմացակ, որ արդեն ինքը դեղին է վերցրել։ Ատենց։ Դա են կոշիկները սպորտային համազգեստից, շատ բան չենք վերցրել, քանի որ դեռ չգիտենք ինչպես կսկսվի ուսումնական տարին, ինչպես կընթանա, հնարավոր է 1 ամիս գնալուց հետո նստեն օնլայն, դրա համար շատ չեմ վերցրել, չնայած իրենք ունեն, անցած տարվա իրենց հագուստները նոր է, պայուսակներ չեն վերցրել, իրենց պայուսակներն էլ է նոր, մի քանի անհրաժեշտ պարագաներ և իհարկե գրենական պիտույքներ ենք վերցրել, գրենական պիտույքներն էլ շատ չենք վերցրել, քանի որ դեռ չգիտենք իրենց ինչ է անհրաժեշտ, օրագիր չենք վերցրել ընդհանրապես, քանի որ հիմա չգիտես, դպրոցներում չեն գնահատում, բոլորը օնլայն այդ մատյանների մեջ են գնահատում, բայց ասեմ, որ դա շատ վատ է, շատ լավ կլիներ, որ օրագրի մեջ գնահատեին, քանի որ երեխաները դրանից ոգևորվում են, այն որ ասում են գնահատականի համար պետք չէ սովորեն, թող սովորեն իրենց գիտելիքի համար, ասեմ, որ երեխան դա չի հասկանում, դա միայն հասկանում է ծնողը, իսկ երեխային պետք է որ գնահատեն իր աշխատանքը, որպեսզի նա ավելի ոգևորված և ավելի լավ սովորի։ Եթե չեն գնահատելու, երեխան կասի ինչ տարբերություն 10 եմ ստանում, թե 3 եմ ստանում, 5 եմ ստանում, իմ համար միևնույն է, մեկ է չեն գնահատում։ Չգիտեմ, դա իմ կարծիքով,
մեր ժամանակ դպրոցները ուրիշ ձև էինք սովորում, ավելի լավ էր, ավելի մատչելի հասանելի, քան հիմա։ Հա, ինչ ենք վերցրել, Էրիկին ալբոմ ենք վերցրել, 48 թերթանոց, մեկ հատ եմ վերցրել, չգիտեմ, հետո իրանք այս տարի ներկիր ինքդ այսպիսի բաներ անհրաժեշտ է թե ոչ, վերցրել ենք նաև մատիտներ, ինչքան էր Հայկ, հա, 24 գույն, 24 գույն են, չգիտեմ որակով ինչպիսին են, իմ ուզած մատիտները, որը նախընտրում էի, չգտա խանութում, բոլորը տարբեր տեսակի էին, այսպես պահենք, որպեսզի ավելի, 24 գույն, սիրուն գույներ են, տեսնենք որակը ինչպես կլինի, որովհետև շատ կա, որ գնում ես, փայտի որակը լավ է, չի, անընդհատ սրում ես, անընդհատ ջարդվում է, անընդհատ սրում ես, անընդհատ ջարդվում է, վերցրել ենք բարակ տետրերը, ես քանի որ երկու աշակերտ եմ, միանգամից այսպես ամբողջական փաթեթով եմ վերցնում բարակ տետրեր, որը միշտ անհրաժեշտ են երեխաներին, Վրձիններ ենք վերցրել Էրիկին ջրաներկի համար, քանի որ ջրաներկերի մեջ վրձիններ չկա, վրձինները պետք է գնել առանձին, այս տարբերակն ենք վերցրել, ասացին, որ շատ լավն է, վերցրեցինք ջան։ Տարբեր, դա ինչ է, չուպիկներ, ատամի մածու, մի անգամից վերցրել ենք խանութում ինչ կա, բոլորը մի տոպրակի մեջ են տեղավորել, սա վերցրու, սրանք հաստ տետրեր են, թե հայերենի, թե մաթեմատիկայի, տարբեր ռուսերենի, Հայկն է վերցրել իր համար մեքենաներով, խնձորներով, չգիտեմ, սա սիրուն հայկական, գեղեցիկ հայկական արտադրանքի, սա ռուսերեն տետրեր, հատուկ քանի որ այս տարի Էրիկը ռուսերեն պետք է անցնի, շատ հարմար են ռուսերենի տետրերը, մեջը գրելու համար, այսպես զինվորական, հայկական տետրեր, դա էլ այդ տետրերը, էլ ինչա մեզ անհրաժեշտ, սպասիկս եմ էրկը։ Այդ առաջինը ես հիմա։ Սպասի էլ։ Սա պապան է վերցրել, համեն չենք իմանում ինչ չէ։ Սա խոհանոցի համար նախատեսված անձեռոցիկներ են, ինչպես ասացի խանութից վերցրել ենք, բոլորը մեկ պակետի մեջ է, մեկ տոպրակի մեջ է լցված, առաջին անհրաժեշտության, ես հիմնականը ցույց տամ երեխաներինը, սա ջրաներկ է, սովորական փոքրերն են գնել, քանի որ սրանք շատ լավն են, տեսեք, մեջը բան չկա, վրձին չկա, դրա համար վրձինները գնում եմ առանձին, վերցրել ենք պլաստիրին, պլաստիրինը հայերեն ոնց է Հայկ, ծեփամածիկ, ծեփամածիկ, քանի որ աշխատում են երեխաները, դրանցով, օրինակ Հայկը շատ սիրուն բաներ էր պատրաստում, երբ առաջին, երկրորդ դասարաններ, շատ հետաքրքիր բաներ են պատրաստում, աշխատում են։ Սա էլ վերցրում, սրանք ռուսերեն տետրերը ինչպես ցույց տվի, նրանցից էր, Էրիկին վերցրել ենք նաև, քանի որ այս տարի ռուսերեն պետք է անցնի, վերցրել եմ այսպիսի տետր, շատ լավն է, տանը աշխատելու համար, ինքը որպես սևագրություն կծառայի, բոլոր տառերը մեջը կան, տառեր, բառեր, ընդհանուր, Էրիկը կգրի, կսովորի, անցած տարի վերցրել ենք հայերենն ու մաթեմատիկան, քանի որ առաջին դասարան էր, շատ հարմար է, դրա համար նախընտրեցի, որ վերցնենք նաև ռուսերեն տարբերակը, որ Էրիկը սովորի ռուսերեն։ Ու մի հատ էր սենց տետր ենք վերցրել մաթեմատիկայի համար։ Այս որ մուլտիկի հերոսներն են էր։ Ստանա իգրուշկայի 3 մասինա։ Ինքը սիրում այդ մուլտիկի հերոսներին, դրա համար վերցրել է։ Ու խաղերի համար։ Մաթեմատիկայի տետրա, չգիտենք դպրոցում այն կօգտագործի թե ոչ,
Եթե չօգտագործի, տանը սևագրություն հաստատ կանի։ Չէ՞։ Տեսնենք էլ ինքն ենք։ Հա, սա ջրաներկի համար նախատեսված ամաններ են, որ վրցինը թաթախի մեջ է եւ Էրիկը ջրաներկով աշխատի Էրիկի համար սպասություն։ Մանր բաները որ գնել ենք, լցրել ենք մի տոպրակի մեջ, որպեսզի կարողանանք չկորեի զամբյուղի մեջ, սոսին ենք վերցրել, երկու, սրանք շատ լավն են, կա դեղինը, դեղինները լավը չեն, օրինակ Հայկը չի հավանում դեղինները, մենք միշտ գնում ենք կանաչները, կանաչները ավելի լավ են կպնում, տեսնեմ, երկու հատ հասարակ մատիտ, հասարակ մատիտներ են դրանք, սա ինչ հայեր, իրենք են վերցրել, իրենք են ընտրել, սրիչ է, իսկ ոնց է Հայք, հետո էտի մեջը բացվում է տակինը։ այդ մի բան է ես չհասկացրել վերցրեցի։ Եթե չջարդեմ, կոմաչ։ Միա սենց գրիչ են վերցրել, որ սենց գրում ես միա սխալ բան ես անում ու ջնջում ես տեղ։ դա ինչ գրիչ է։ Հա, գրիչը, որը գրում ես, եթե սխալ ես արի կամ ջնջելու ռետին կա, որ ջնջում ես։ Միացար Հայք։ Հա, քանի որ Էրիկը շատ է սխալ գրում, շատ է ջնջում անում։ Այո։ Հա, սրանք երկու հատ լավ ռետին են վերցրել, սրանք շատ լավն են։ Միշտ ես գնում խանում, սրանցից են վերցնում։ Հա, հիմա հերթով ենք խոսում, որպեսզի մեր սիրելի հետևորդը հասկանա, որը ինչ եք ասում։ Վերցրել ենք տարբեր տեսակի գրիչներ։ Դա գրիչ չի։ Ջնջուլիկ, հա։ Կարմիր գրիչ ենք մի հատ վերցրել, մնացածը կապույտ գրիչներ, Հայկը սիրում այս գրիչները, ես էլ եմ սրանք շատ սիրում, շատ հարմար է, իսկ Էրիկը քանի որ ջնջումներ շատ է անում, դրանք հաստեն վերցրել ենք սովորական գրիչները, որոնք ավելի բարակ ու ավելի նուրբ են գրում։ Եթե մենք սխալ ենք անում, մաման ջնջում է կարմիր գրիչով։ Ահա, եթե սխալ են անում, մաման կարմիր գրիչով ուղղում է, հա, սրանք հասարակ մատիտներ են, տեսնենք, հա, վերցրել եմ դասագրքերի համար նախատեսված կազմ, որ գրքերը երբ ստանան երեխաները կազմեն, մեկը 5-րդ դասարանի, մեկը 2-րդ դասարանի, ինչպես գիտեք, այս տարի Հայկը գնում է 5-րդ դասարան, իսկ Էրիկը 2-րդ դասարան։ Ճիշտն ասած չի ուզում Էրիկին այս կազմերից վերցնել, քանի որ գրքի վրայից դուրս են գալիս, ու իրենք ամբողջ դասի ժամանակ զբաղվում են այդ կազմը գրքի վրա տեղավորելով։ Միշտ ատենցել է։ Հա։ Մաման վերցրել է իր անդերին շոր։ Սա մի քանի։ Հա, խոհանոցային սրբիչ, ինչպես գիտեք, ես որ մտնում եմ խանութ եւ սկսում եմ գնումներ անել, աչքս ինչ տեսնում է, ինչ ինձ անհրաժեշտ է, վերցնում եմ։ Այո, լոգանքի համար պարագան է։ Հա, առաջին անհրաժեշտության պարագան է լոգանքի։ Հիմա մի փոքր տեսախցիկը չի ֆիքսում, պետք է ցած պահենք, որ երեխաներ երևա։ Մի րոպե Հայկ։ Ահա, տեսախցիկը մի փոքր իջեցրեցի, որպեսզի դուք ամբողջը տեսնեք, ինչպես ասացի, լոգարանի համար նախատեսված պարագաներ, խոհանոցի համար նախատեսված անձեռոցիկ, սա բերանի խոռոչը ողողելու համար նախատեսված հեղուկ է, շատ լավն է, եղունգների լակ մաքրող հեղուկ, հա, ատամի մածուկներ, ինչպես ասացի, ահա, գրիչները երեխաների, սոսինձները, շուպիկները, ահա, գրենական պիտույքները, պասի մի կողմ դնենք գրենական պիտույքները այսպես, այսքանը, սիրելիներս, հուսով եմ ձեզ դուր եկավ իմ գնումները, հիմա սա այսպես կդասավորենք, հեսա Հայկն ու Էրիկը կհագնեն իրենց գեղեցիկ համազգեստները, այո, և ձեզ խոստացա, որ գնումները ցույց կտամ արդեն տանը, չգիտեմ բոլոր երկրներում է այդպես թե միայն Հայաստանում, այստեղ եթե ցանկանում ես փողոցում կամ մեկ այլ տեղ նկարահանել, հենց հեռախոսը պահում ես, կամերան տեսախցիկը պահում ես, բոլորը ապշած նայում են քեզ, արդեն դու ինքստինքյան ամաչում ես, որ նկարահանես,
ստիպված պետք է գաս տուն նոր նկարահանես։ Հուսով եմ մեր ժողովուրդը մի փոքր այլ կերպ կնայի այդ ամենին, մի փոքր կզարգանան, կհասկանան, որ չի կարելի այդպես նայել, քանի որ դա, չգիտեմ, ինչպիսի երևույթ է, երբ դու ուզում ես նայել, այնպես են քեզ նայում, կարծես մարդ չեն տեսել, կարծես, չգիտեմ։ Այսօր էլ այսքանն էր իմ գնումները, Հայկ, պայուսակներն էլ գնաբեր մի հատ ցույց տանք։ Ահա, Էրիկի պայուսակն է սա, իսկ նա Հայկի պայուսակը անցած տարի էինք վերցրել, ամբողջովին նոր է, դրա համար այս տարի չենք գնել։ Հիմա Հայկն ու Էրիկը կհագնեն, սիրուն, ցույց կտան իրենց շորերը ձեզ։ Հուսով եմ ձեզ դուր եկավ թանկագիններս, եթե ձեզ դուր է գալիս նմանատիպ տեսանյութերը, գնումները, շուտով կլինեն նաև unboxing վիդեոներ, տեսանյութեր կնկարահանեմ, գեղեցիկ ծանրոցներ կբացենք, շուտով։ Դե ինչ, երեխաներ, հուսով եմ այս տարի լավ կսովորեք։ Այո։ Հա, Էրիկ խոստանում ես։ Մի քիչ մենք Էրիկի հետ սովորելու հետ կապված խնդիրներ ունենք, ինքը շատ ընդունակ է, բայց շատ ծույլ է։ Հիմա ամառային արձակուրդներին 2 տետր գրավոր է գրել, թե մաթեմատիկա, թե հայերեն, մի կերպ գրեցինք, վերջացրեցինք։ Հուսով ենք լավ կսովորի, որ այս գեղեցիկ սիրուն գնումները հետ չտանենք, նորից խանութին չտանք։ Հա է, խոստանում ես։ Նկարահանելու եմ, ցույց եմ տալու մեր ընկերներին, մեր հետևորդներին, թե դու ինչպես ես սովորում։ Խոստանում ես։ Դե ինչ թանկագիններս, մաղթում եմ բոլորիդ ուրախ սեպտեմբերի 1, հալիկ գիտելիքի օրվա կապակցությամբ շնորհավորում եմ բոլոր փոքրիկներին, բոլորդ լավ սովորեք, գնահատեք ձեր ծնողների աշխատանքը, քանի որ ծնողները ձեզ համար են աշխատում, ձեզ համար են չարչարվում, որպեսզի դուք լավ սովորեք եւ արդարացնեք նրանց հույսերը։ Այսօր էլ այսքանը, սիրելիներս, ցտեսություն, կհանդիպենք շուտով։